ինչ ավելի բացացել եմ մեզնից եւ յուրաքանչյուր քանդակը ներկայանում է իմ պատմությամբ։ Այստեղ բոլորը այդ քանդակները ավելի շատի նայելիս կգտնի ինչ որ մի բնորոշ, ինչ որ մի նման իր կյանքի դեպի էությանը։ Ես շնորհավորում եմ բոլորիս այս ցուցադրության բացման պատասխանությամբ, իսկ խորին շնորհակալություն եմ հայտնում մեր ամբողջ անձնակազմին, մասնավորապես երկու հանդակ է նշել, Արմեն Եսայանցին և Վիզա Շիրինյանին և մնացած բոլոր բոլորին և իհարկե վարպետի ընտանիքին։ Շատ շնորհակալ եմ ձեր աջակցության համար։ Սիրով խոսքս փոխանցեմ գրականագետ Երվանդ Ter-Khachatryan։ Շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, այսօր ես բոլորիս համար շատ ուրախալիորեն է, որովհետև հրաշալի ցուցահանդեսի բացմանն եմ ներկայել մասնակից և ինձ ուր ժամանակ տխուր, որովհետև այսօր առաջին անգամն է, որ մենք ցուցահանդես ենք բացում առանց Հակոբ Հակոբյանի, ովքեր որ տասնյակ տարիներ ճանաչել են նրան, երբ են նրա արվեստանոցում, գիտեն նկարչի ստեղծագործական կյանքը և Ալոյան, նրանք այսօր կարծում են առանցքի զգացում ունենան այս ցուցահանդեսի բացման ամբողջ ընթացքում։ Տարիներ առաջ, տասնյակ տարիներ առաջ, տասնյակ տարուց ավելի, ես մի հոգված էի ուրել, որ ուրագրել էի Հակոբ Հակոբյանի ստեղծագործական սրճանը։ Մարդիկ եղան, որոնք ինձ ասացին, թե ինչ շատ չի, հերահավատներ միշտ կան չէ, թողմայի նման, որ մինչև ձեռքը չդրեց աշխարհի դեր, ինչ ասաց դերին իր աստված։ Ես որքան կարող էի բացատրեցի համոզումս, ներկայացրի և այլն, և գիտեք, մարդիկ տարբեր վերաբերմունք ունեն։ Անցյալ տարիներ, այսօր մեր ցուցահանդեսի է ներկա, և եթե այսօր ես գրեի, այդ հոդվածը պետք է գրեի կրկնակի սխրանքը, որովհետև իսկապես ստեղծագործական սխրանք է ազգային մշակույթի մեջ նոր բան ավելացնել, նոր խոսք ասել, լինի գրող, լինի նկարիչ, լինի այլ ասպարեզի արհեստագետ։ Հակոբ Հակոբյանը ստեղծագործական ասպարեզ Հայաստանում մտավ այնպիսի մի ժամանակ, երբ հսկա դիտաններ կային, Մարտիրոս Սարյան նկար, Կարենցի նման հսկա նկարիչ կար, Երվանդ Քոչարն էր ապրում, Մինասն էր ստեղծագործում, և ուրիշները, և Հակոբ Հակոբյանը կարողացավ ֆրանսիացիների խոսքի նման, ինչպես ֆրանսիացիները ասեն, ասել Կամբրոյի խոսքը, ասել նոր խոսքը, իր խոսքը, վերել իր անվանը վայել արվեստ, մշակույթ և բացառիկ տեղ ունենան մեր կերպարտեսում։ Անցյալ տարիներ և Հակոբ Հակոբյանը անակնկալ մատուցեց շատ է։ Դա իհարկե ավելի առաջ է, քան 10 տարի։ Եվ արագած լեռան լանջին նա կազմեցրեց ընտանիք անունով մի անսովոր արձանախում։ Մենք սովորենք, որ արձանը պետք է լինի քարից, մուրճով և հավիճով, արձանագործը պետք է քանդակի, և մենք տեսնենք, ահա քանդակը ծավալային ամբողջության մեջ։ Բայց ահա նկարչի ստեղծագործական միտքը այլ մոտեցում ունի ամեն ինչի հանդեպ։ Երբ դուք նայում եք նրա հրաշալի բնանկարները, մի բան ընդգծված է, այնտեղ մարդիկ քիչ կան կամ գրեթե չկան, և եթե դուք իսկ կան, նրանք ամենևին էլ իրական անձնավորության բնական պատկերման գործառույթը չունեն, բայց իր պեյզաժը մտածումն է, հետո ինք հասկանում, որ մարդը կա ուղղակի դա այն մարդն է, պատկերվածը այն մարդն է, որը կտավի վրա չի երևում և կանգնած է կտավի դիմաց։ Հետո Հակոբ Հակոբյանը ստեղծեց իր պարահետ նաչուկորդները, որոնք նույնպես անսովորի են։ Դասական արվեստի սիրահարները սովորեն տեսնել գեղեցիկ մրգերով, ծաղիկներով, սկահակներով և այլ նաչուկորդներով։ Ինքը նկարում են կենցաղային այնպիսին են, որոնք շատ քիչ պոետական են կամ բանաստեղծական, ավելի առավել եւս արհեստագործական իրեր, ստոց, ացին, ակցան և այլն, և այդ նաչուկորդներում այդ իրերը
Բոլորովին նոր իմաստ է ինձ տան։ Մենք հանկարծ տեսանք, որ այդ դաշնակցությունների մեջ իրենից շատերը ագրեսիվ են, հարձակողական, կարծեմ թե ակցիաները ժանիկները բաց են հարձակվում են մեկ ուրիշի վրա, ձեռնոցներ, զրոց և այլն, այս բոլորը նկարի չէ, ծավալվելու ափսոս հնարավորություն չկա, հրաշալի մետաֆորի վերածեց, նա մեր ժամանակն է պատկերում, մեզ է պատկերում, հետո այդ իրերը, առօրյա, արհեստագործական և այլն տեղափոխվեցին նրա կտավների մեջ, նրա բնանկարների տարով բոլորովին նոր իմաստ և բովանդակություն, նրանցից մի քանիսը դուք այստեղ տեսնում եք։ Մարդը և իրը հարաբերությունը շատ երկար դարերի պատմություն ունի, հարավանները առանց իրերը չէին մտնում դամարան, և ամեն ժողովուրդ իրերի հանդեպ ունի իր վերաբերմունքը, ճապոնացիների համար իրերը բացառիկ պոետական և ուտեն նույնիսկ հասկացություն անվանում ունեն, մոնոնո ավարը, իրերի թափուն հմայքը։ Աշխարհում հարյուրավոր օրինակներ կարելի է բերել բանաստեղծների, գրողների, նկարիչների, որոնք իրերի հանդեպ ինչ առանձնահատուկ վերաբերմունք են դրսևորել, որովհետև իրերը ոչ միայն մարդկային գործունեության արդյունք են, այլև հոգեբանության գրող և արտահայտիչ, ժամանակի իմաստը և բովանդակությունը բացահայտող առարկաներ, եթե արվեստագետը ճիշտ է տեսնում դրան։ Եվ Հակոբ Հակոբյանը մեծ հայտնագործություն կատարած, այն ինչ բոլորս տեսնում են, գիտեք շատ տպավորիչ էր, այս բոլորը իհարկե առանձին գեղեցիկ լույսով պատմանի վրա հրաշալի են ներկայացված, բայց ես հավատացնում եմ, երբ որ նկարչի մեծ աշխատանոցում բոլորը տեսնում էիք մի սեմանի վրա իրար կողքի, առաջին տպավորությունը ուղղակի ցնցով էր, դա հսկա ուժ է, ռոմբիական լեգիոն, հետո հասկացան, որ դա մեր հասարակությունն է, մենք են, եթե այս քնշություն է տեսնում, և կան այդպիսի գեղեցիկ քանդակներ, կերտվածներ, եթե հարձակողական, ագրեսիվ, ես ինչ գիտեմ, հազարումի բան եք տեսնում, դա մենք ենք, նկարիչը կարողացավ մեր իրականության առօրյա, արտմին, իրերի, առարկաների, գործիքների միջոցով խոսք ասել մեր մասին, պատկերել մեզ, և սա արվեստագետի դաշնակ խոսք է, արվեստագետը չի ժողովրդում, աշխարհում չի կարելի ժողովրդել ոչ ոքի նույնիսկ ժողովրդին, նա մեր մասին ասում է ճշմարտությունը, նա մեր մասին ասում է այն, ինչ ներկայացնում է մեր երկրությունը, ես վստահ եմ, ժամանակներ կանցնեմ, և եթե ապագա արվեստաբանները ուզենան վերլուծել մեր կյանքի ժամանակը, մեզ ամենից առաջ, և կարծում եմ բացառիկ ձևով նրանք կվերաբերվեն Հակոբ Հակոբյանի ստեղծած այս կերտվածքներին, որոնք անսպասելի բովանդակություն ունեն, իբրև արվեստագետի ստեղծած երևույթ, իբրև քանդակի երևույթ, ամեն բան կարելի այստեղ տեսնել, և կոմպոզիցիա, և պլաստիկա, և հազարումի բան, բայց մեծ համար ավելի կարևոր է կենսական այն որ իմաստը, որ նկարիչը դրել է այդ կերպվածների մեջ, նորից եմ ասում, այստեղ ինչ-որ ներկայացված է, մի մասն է նրաստեղ, այդ հարյուրավոր գործերը, ամբողջական և միասնական խոսք է մեր տագնապալի դրամատիկ ժամանակների, վերջին տասնամյակների, մեր ապրած կյանքի, մեր անկումների և վերելքների, մեր հիասթափությունների և ծեղտումների, մեր հոգեկան կյանքի մասին, եթե այդ կա և գոյություն ունի։ Եվ իսկապես ես ուզում եմ վերադառնալ իմ առաջին խոսքին, իսկապես Հակոբ Հակոբյանի առածը ստեղծագործական սխրանք է, այլ բառով դժվար է այս երևույթը որակել, և նկատի առեք, երբ դուք դիտում եք այս քանդակները, երբ անծանոթ մարդը դիտի, նա չի մտածելու արվեստագետի տարիքի մասին, որովհետև իսկական տաղանդը, մեծ տաղանդը, երբ ենք չի ծերանում, դա մարդու տարիքի հետ կապ չունի, Հակոբյանի զորավոր տաղանդը, ինչպես որ կար իր ստեղծագործական կյանքի սկզբին, իդները համոզում եք, մինչև վերջ մնաց նույնը, մեծ հզոր գեղեցիկ ուժեր և արտահայտիչ։ Բոլորիս շնորհավորում եմ այս ցուցահանդեսի համար, շնորհակալություն կազմակերպիչներից և բարի բայելում։ Thank you.
खाना थे लोग डरनेट कर मैं बात करी रहा रहा जी बात कर ये थी मुझे मुस्लिम सारे का मुस्लिम आता सीधे इच्छे भी देखो आप लोग खाना आते हैं आइस बा ये एक और मैं मिल रही है इसके हम लोग ये सारा काम कर ये रहे आप नहीं खाने का ही छोड़ खावा तो पैसे स्टेप्स आइस हम लाते हैं ये एक शॉट उसमें हम लाते नहीं मिल चुका आते सारे ये ग्रामर դժվար այսօր, որտեղ ամենաշատ ինքնիսենար այսօր հանդես մեզներ եւ ինքը խնդրեց Կավեշյան կենտրոնին եւ երիտասարդ այդ շատ համատրելի խումբը Սիրա Հոժան օժանդակեցի, որ այսօր հանդես է կայանա, շատ շնորհակալ եմ բոլորին եւ ուզում եմ ասել, որ հետաքրքիր բան եղավ երեւի այսօրերի ամբողջ Հագոբ Հագոբյանի հանդեպ համաժողովրդական ամբողջ անկեղծ սերը հիացմունքը և ջերմությունը, որ հոգի մեջա, կարծես թե դրա փոխարեն ինքը այս ցուցահանդեսը նվեր անում բոլորիս։ Հա, երկու ամիսից մեկ ամիսից շատ հետաքրքիրա և ամեն մարդ ինքը կգտնի իր համար բացատրություն էր, վարպետի նվեր նա բոլորիս։ Որպես կազմակերպիչներ երկար մտածում ենք այդ վերնագրի մասին, ինչպես վերնագրենք այդ ցուցակությունը եւ իհարկե մեզ օգնեց նաեւ վարպետը, որտեղ այդ երկար այդ հուզողությունը դեպի մեր այդ համակարգիչներ, թեև նրանք փոքրացին են, բայց ներքին մեծ զորությունն է եւ մենք անվանեցինք երկաթե պատմություններ, այո պատմություններ երկաթե, որոնք համերժ են եւ կարծում եմ յուրաքանչյուրս կգտնենք մեր պատմությունը։ Նշենք, որ ցուցադրությունը բաց կլինի մինչեւ մայիսի 26-ը եւ մեր օգտագործումների որոշմամբ ցուցադրությունը անվճար է, այնպես որ քրկին ամեն համեցեք, որովհետեւ այս քանդակները իրավի պահանջում են երկար դիտում, երկար մտորում, ապեցեք առանձին, առանձնացեք այս քանդակների հետ եւ գտեք ձեր պատմությունը։ Շնորհակալ եմ բոլորին։ Բոլորի հրավիրում եմ մեկ հանդիպում վերելու հրավիրությամբ, որտեղ արդեն կարող եք գնալ ու հետագա ձեր խոսքերը լսել։ Շնորհակալ եմ։